Մարի երեկո, ինչպես մի քանի րոպե առաջ տեղեկացրել էի, մենք այժմ արդեն հանդիպման գործընթացում ենք։ Այսօր ես շատ բան չունեմ ասելու, պարզապես իմ պարտքն եմ համարում տեղեկացնել ընթացքի մասին։ Երեկվա դրությամբ մենք ունեինք 128 կամավոր, նրանց հետ ճշտումներ կատարելիս պարզվեց, որ նրանց կեսից ավելին ոչ թե պատրաստ է որպես կամավոր աշխատանքներին մասնակցել, այլ վստահեցնում է, որ ինքը պատրաստ է ստորագրել և ունի մի քանի ծանոթներ, ովքեր նույնպես պատրաստ են ստորագրել։ Քանի որ մեզ պետք են իսկապես ստույգ աշխատողներ, ապա մենք նրանց տեղեկացրեցինք, որ իրենց գնացման համար շնորհակալ ենք, բայց խնդիրը հետևյալն է, շատ հստակ։ Մենք փնտրում ենք և գրանցում ենք այն մարդկանց, ովքեր պատրաստ են, երբ մենք արդեն կսկսենք գործընթացը, ստորագրահավաքին մասնակցել որպես ստորագրություն հավաքող կամավորներ։ Որոշ մարդիկ ճշտում էին, իսկ ինչ որ կերպ փոխհատուցվել է, այո, իհարկե, մենք և ճանապարհածախսենք փոխհատուցելու, մանավանդ երբ հեռու բնակավայրեր են գնում, և օրվա ընթացքում ընթացիկ կազմակերպական ծախսերը։ Ընդհանրապես ծախսերը բավական շատ են լինելու, որովհետև մենք և սահմանադրության մեր նախագծի օրինակներից պետք է բազմացնենք մեծ քանակությամբ, պատկերացրեք, դա հսկայական ծախս է, ամփոփ նամակներ պետք է լինեն ուղղված քաղաքացիներին, ինչպես նաև կազմակերպական ծախսեր նախնական նախապատրաստական աշխատանքներից սկսած վերջացրած տեղերում հենակետեր ստեղծելու հարցով։ Դա բոլորիս խնդիրն է։ Գիտեք, ամենակարևորը որն էր, այսօր մի այդպեսի մի բարեկամի հետ զրուցելիս նա ասաց, բայց ինչպես մարդ հասկանա, որ ինքը երկրի տերն է, դա ինչ է նշանակում։ Չէ՞ որ բոլորն են ասում, որ քաղաքացին է երկրի տերը։ Եվ այդտեղ այսպեսի մի դրվագ ասպարեզ եկավ. քաղաքացին երկրի տերն է նշանակում է, ինքը ոչ թե գնում է ընտրության ժամանակ ընտրելու, այլ ընտրության ժամանակ ինքը գնում է նշանակելու, ինքը նախագահն է։ Մենք այլևս չենք ունենալու երկրի նախագահ կոչված այդ խեղճատակությունը։ Պիտի իշխան իշխանության երեք հիմնական ճյուղեր՝ օրենսդիր, գործադիր և դատական։ Գործադիրը վարչապետն է, ընտրելու ենք վարչապետին, հենց հայերեն բառով ամբողջ աշխարհն էլ կսովորի ասել վարչապետ, Հայաստանի վարչապետը, այսինքն գործադիր իշխանության ղեկավար, ազգային ժողովի խոսնակով կամ ազգային ժողովի նախագահով և դատական համակարգը։ Հիմա լինել երկրի տեր նշանակում է, մենք քաղաքացիներ, ինչպես գիտեք, ինչպես ես մոտ 40 տարի առաջ, երբ անտելում էի արդեն և որոշել էի, որ ինքնորոշման ճանապարհն է վերանկախության վերականգնման և ընդհանրապես ազգային հարցերի, բոլոր կարևոր ազգային հարցերի լուծման ճանապարհը ինքնորոշումն է։ Սկսում է քաղաքացու ինքնորոշումից, ես երկրի տերն եմ, ես երկրի նախագահն եմ և որոշում եմ, որ այսպես պիտի լինի, բայց քանի որ ես միակը չեմ, այլ նախագահներ կան, ուրեմն պիտի համատեղ առնեն, և դա արդեն դառնում է ազգային ինքնորոշում։ Ուրեմն երկրի տեր լինել նշանակում է ոչ միայն զգալ, այլ ունենալ իրավական հնարավորություններ լինելու երկրի նախագահ։ Նշանակում ես վարչապետ, լավ չի աշխատում, ամենաուշ 2 տարի հետո ասում ես հետ արի, վատ է աշխատում, ընթացքում էլ կարող ես ասել կանգ առ, փող վարչապետը թող շարունակի մինչև առաջիկա ընտրությունը, նույնը վերաբերում է ազգային ժողովին։ Ոչ թե ընտրում ես 5 տարով և գերի ընկնում, ստիպված ես կամ հեղափոխություն կատարել կամ զանգվածային միջոցառումներ, այլ 2 տարով ես ընտրել, այդ 2 տարվա ընթացքում սա է հիմնական, ուրեմն երկրի տեր լինել, մեր նպատակն է քաղաքացում դարձնել երկրի տերը։ Իդեպ ասեմ, որոշ մտագարներ և իրենք ինքնասպաններ, գաղափարական, հոգեբանական, չուրտագնապներ ունեն, թե այդ տեսեք, մենք չենք մասնակցում ընտրությանը, ես ոչ միայն հիմա չեմ մասնակցում, այլ երբևէ չեմ դնելու իմ թեկնածուն, հիշեք սա, որևէ պաշտոնի պետական, բայց աշխատելու եմ, ինչպես այո, օրինակ աշխատում եմ արդյունավետ ուղղությամբ հանձնաժողովում, 4 տարի աշխատել եմ, օմբուդսմեն չկար, և աշխատել եմ անվճար, աշխատելու եմ իմ հայրենիքի համար, իմ տան համար, ով է իր տան համար աշխատում վճարով։ Ուզում եմ ասել, այս բոլոր խոսակցությունների հետևում չկա ինչ-որ հավակնություն, ես գիտեմ, որ ես շատ լավ կարող եմ աշխատել, աշխատել եմ ամբողջ կյանքում, այնքան լավ, որ սովետական միության բոլոր ազգերի ազգային գործիչները հավաքվեցին և ասացին, պարույր Հայրիկյան, դարձիր մեր համակարգիչ կենտրոնի նախագահ, այդպես ես դարձա սովետական միության ժողովրդավարական շարժումների առաջնորդը, դեմոկրատիա և անկախություն կազմակերպություն Փարիզում ստեղծվեց, այնուհետև Պրագայում Վասլավ Հավելի հետ, 2-րդ խորհրդաժողովը, ինչևէ, ուզում եմ ասել, ես այնպիսի բարձր պաշտոն եմ ունեցել, որ ձերս Հայաստանից բոլոր պաշտոնները պաշտոնիկներ են ինձ համար, բայց նույնիսկ դրանցից որևէ մեկին չեմ հավակում, և միայն ծանրահեղ անհրաժեշտության դեպքում որևէ պետական համակարգում կարող է հավաքարարի աշխատանքել անեմ, եթե դա ծայրահեղ անհրաժեշտ կլինի։
Հիմա իմ նպատակն այն է, որ դուք վերջապես իմ հայրենակիցներ, դուք դառնաք Հայաստանի տերը, ոչ թե բարերով, այլ սահմանադրությամբ, օրենքներով. Սա է մեր հիմնական նպատակը. Այսօր արդեն այս նպատակի համար առաջին նվիրատվությունները ստացանք, շնորհակալ եմ, առաջնորդները չենք հրապարակում, տեխնիկական ներդրումներ կան, կարող է ոմանց թվաթ է մենք օրենքին հակադրվելու ենք, ոչ, մենք կամ ստանում ենք նվիրատվությունները կամ գրանցում ենք, որովհետև երբ հիմնադրամը ստեղծվի, ապա այդ բոլոր փոխանցումները այդ նույն մարդիկ կատարեն հիմնադրամ, եւ մենք կաշխատենք թափանցիկ բաց տեսանելի բոլորի համար։ Իսկ գումար մեզ իսկապես պետք է, օրինակ հրատարակչական գործը արդեն պետք է սկսել։ Բացի սահմանադրության նախագծի տպագրումից, չնայած նա կլինի նաեւ համացածում, պետք է ամփոփ նկարագրություն լինի, թե քաղաքացին ինչ փոփոխությունների արժանանալու եւ պետական համակարգում ինչ է լինելու։ Ես համոզված եմ, շուտով բոլոր քաղաքական ուժերը, մանավանդ նրանք, որ այս ընտրությունները հապճեպ համարեցին, նրանք պետք է հասկանան, որ սա է կարճագույն ճանապարհը, նորընտիր, եթե կընտրվի իհարկե։ Որովհետեւ եթե ամբողջ խորությամբ նայում ես, ազգային ժողովը լուծարելու իմաստ եւ անհրաժեշտություն չկար այս օրերին։ Որովհետեւ վարչապետը հրաժարական չի տվել։ Պարլամենտը համարվում է լուծարված, արձակված, եթե վարչապետը հրաժարական է տվել։ Բայց ու ապուշ չենք, 3 միլիոն մարդ ապուշ ենք, Նիկոլ Փաշինյանը վարչապետ է եւ ելի վարչապետ է։ Այսինքն այդ տունտունիկը հրաժարական տալ եւ մնալ պաշտոնին վարչապետի։ Ցույց է տալիս, որ ազգային ժողովի արձակումը, լուծարումը հակասահմանադրական է։ Ես զարմանում եմ, պարլամենտի անդամները ինչի չեն դիմում սահմանադրական դատարան։ Դիմեք սահմանադրական դատարան, ձեզ կասի, այո, քանի որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տալուց հետո շարունակեց աշխատել վարչապետ։ Ուրեմն պարլամենտը արձակելու առանձին չկա։ Տարական բան է, դրա համար եմ ասում, այնպես մերկապարանո չհամարեք, թե Հայրիկյանն էս ինչ ասաց, եթե վարչա, եթե ազգային ժողովի ընտրի։ Կարող է վաղը սահմանադատարանը, եթե դիմեն, եթե այդքան խելք ունենան հանրապետականները կամ բարգավաճը կամ խելքը չներողություն, որ այդպես արտահայտվեցի, եթե հասկանան, որ լա իրենց պարտականությունն է, դիմել ասել, երբ վարչապետը հրաժարական է տվել, բայց չի տվել, չի ընտրվել, բայց ընտրվել է, եւ այսինքն վարչապետ կա, կառավարությունը աշխատում է լիարժեք։ Այդ դեպքում պետք է որ ազգային ժողովը արձակվի, չէ՞ որ ազգային ժողովը արձակվում է կառավարական ճգնաժամի դեպքում, բայց կառավարական ճգնաժամ չկա, վարչապետը կենթանի է, վարչապետի տեղը թափուր չի մնացել։ Բայց ինչև է, եթե ընտրությունները լինեն, այդ ընտրություններից հետո բոլոր այն ուժերը, որ չեն մասնակցել այս ընտրություններին, այդ բոլոր ուժերը պիտի 5 տարի սպասեն, եթե գնանք մանավանդ են դեղնակտու սկսնական բարտավանների կամքին համաձայն։ Մենք ենք, մենք ես, դուք ոչինչ չեք, ժողովուրդն է, եւ ժողովուրդը ողջունեց Զարթոնքի փորձը, եւ ժողովուրդը գնահատեց Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությունը։ Ես ինձ նույնպես ժողովրդի մի մասն եմ համարում, բայց դա չի նշանակում, թե դուք դարձաք տերը։ Ուրեմն այս իրավիճակը փոխելու համար, երբ համանրդության նոր նախագիծը կտարվի պարլամենտ, պարլամենտը ուզի չէ, չուզի սակ ընդունի, որտեղ աշխարհում չկա պարլամենտ, որ այս տարբերակը չընդունի, մանավանդ խորհրդարանական հատվածը, որտեղ ոչ մի քաղաքացի ձայն չի կորում։ Դրանից հետո ուզեն չուզեն, 6 ամսում պիտի նոր ընտրություններ նշանակվեն։ Ուրեմն այսօր գործընթացը արդեն բավական լավ ունի մեջ մտավ, իսկ հերանեկարը ավելի ոգեշնչող է, ավելի հուսադրող։ Բոլոր ուղություններով աջակցելու պատրաստ մարդիկ, ճիշտ է, երեկվա ասածս 128 թվի փոխարեն այսօր ես ավելի պակաս թիվ պիտի ասեմ ձեզ, 77-ն ենք համարում իսկապես գրանցված, բայց այսօր նաև եկան նոր մարդիկ, կապվեցին նաև, բոլորը ձեր պարտքը համարեք, ովքեր որ մի քիչ աշխատելու ընդունակեք, ձեր պարտքը համարեք գրանցվել նախնական փուլում։ Ուրեմն կար մի այսպիսի հարց, ես խոստացել եմ այսօր հարցերին պատասխանել, այդ հարցը ոչ թե այսօրվա իմ այս հաղորդման զուգահեռ տպում, այլ դա եղել է նախապես, ներողություն այստեղ մեր։ Չէ, այստեղ հարց չէ, ուղղակի մաղթանք է եւ բան խոսք։ Հարցը այսպեսին էր. արդյոք մենք 10 օրվա ընթացքում կհասցնենք հավաքել 2000 ստորագրություն։ Երբ ես խոսում եմ 10 օրում ստորագրություններ հավաքելու մասին, դա օրենքով նախատեսված ժամկետ չէ, ես նշում եմ մեր անելիքի մասին։ Այսինքն, եթե մենք ունենանք 1000 նվիրյալ աշխատող, այդ 1000-ից յուրաքանչյուր օրենքան 20 ստորագրություն հավաքելով, ստացվում է 2000, ես դա նկատում եի, բայց իրականում մենք ավելի մեծ ժամկետ ունենք, ես պարզապես կազմակերպված աշխատարու տրամադրված լինելով հենց
դրա համար էի նստել 10 օրը։ Այլ հարցեր չեմ տեսնում, հետևաբար ստանալով բավարարում եք։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Այս գործը ինձ համար չէ, ձեզ համար է, որպեսզի դուք բոլորը դառնաք երկրի իրական տերը եւ բոլորըդ պարտավոր եք աշխատել, ոչ թե 2000, այլ 200,000 մարդ պետք է նախապես արձանագրվի։ Իսկ արձանագրվում եք ամենակարճ ճանապարհով։ Դիմագրքում հիմա այս տեսակ, անմիջապես նամակ գրեք, անձնական նամակ կամ ընդհանուր մեկնաբանությունների բառնում նշեք, որ դուք պատրաստ եք համագործակցել եւ մենք միասին կաշխատենք։ Համագործակցողը պետք է ասի իր անունազգանուն, իր բնակության վայրը, ընդհանրապես մարզ եւ համայնք, հեռախոսի համարը եւ էլեկտրոնային հասցեն, որպեսզի մենք վերմարտիկ կարողանան իրենց հետ միջապես կապել։ Շնորհակալ եմ, որ ինձ լսելու ժամանակ գտաք, հանդիպենք առաջիկա։